deja Egea Salamului Galactic, de la Domnul Galactic Cicner, Sirevi Aionda Gitzner. Ai sorval zebucis nyută, hai nu hai nu. Oment meg, hai. Եթե հայ ենք, մենք հայրենիք ունենք Հայաստան, ինչ կնենք այդ հայրենիքի համար, ըլլա Հայաստանի մեջ ապրելով կամ Սփյուռքի մեջ ապրելով, ամեն մարդ կյանքի մեջ նպատակ պիտի ունենա, որ իր կյանքի ընթացքին պիտի իրագործի, այդ նպատակը ընտանիք կազմել է, հաղորդյան օգտակար ընդալ է բեդության մասնակցություն է, թե ազգին ծառայել է։ Գհարկվի նա դանցիկ, որ ազգին համար իրենց կարողականությունը հարկացուցած է։ Ներկայից կգտնվինք մենք Հովհաննես Թումանյանի դուն թանգարանի մեջ։ Ով է Հովհաննես Թումանյան։ Թոցելի մեջ ծնած, դերդերի մզավակը, ներսեսյան ջեմարան չեր ավարդած և նվիրվեցա ասկին։ Երկու երեկ ողությամ, մդային գարողությամ ստեղծեց անաստեղծությունները, վիբարկությունները, արագները, հեքիաթները, բայց միաժամանակ նվիրվեցավ հայ որբերու, որբը հավակ, որբանոցներու խնամագալություն դարավ, իչ միածնի շուրջը, որ արեմտյան Հայաստանի կաղթականները եկած են, իր աղջիկը գնացոն օգադարություն ըրավ, վիճապանության մեջ ինգար Գաթողոսին հետ, որ նոր բեհարանը պանա, գարիքավոր արեմտահայ կաղթականներում, տսելով Կաթողիկոս սծած է, որ վեհարանը մեջ է պացվի, կացեք ասեք Հովհաննես Թումանյանի, որ վեհապարը, ամենան Հայոց վեհապարը կհարանք է, որ կաղթականները չմտնեն, ապստամբեցավ Կաթողիկոսին, և ասավ, ես ալ ամենան Հայոց փանաստեղծն է, կնաց պոլիս դրամահավակի, որպեսի որ պերում նամար կումար պեր է։ Եվ որ գամորական շուրջ խումպեր է դա, մասնակցեցա, որ ատ գամավորական խումպերը արմդյան Հայաստան պաշպան է։ Իր պարքին հասա, որով դեր ժողովրդականություն ունեցավ, սիրվեցավ ժողովրդեր, ամեն հարուս չի սիրվիր ժողովրդի կողմը, հայուրավոր հարուսներ ունեցել ենք, անունին չեն իջվիր, ադ է սկսպունքը, անհատը ընտանիքի միջոցով, հարության միջոցով, բեդության միջոցով պիծարայ է ասկին, ադ սկսպունքը հյուրացուցատ են դիեց, 80 տարեկան, եղած են հրճագավոր կժի սրդապան, հարուստության երացած են, աշխարը պտտած են, իվերջո եղած են կնոչց հետ եզրակացության, մեր գյանքի մեջ, ինչ պիտինենք, որ հիշվինք, դիկինս ունեցվածքը ճարբի գերխելացի էր, քորձարար շինություններու մեջ կումարավակեց, նվիրեց հայ գազմագերության, որ գետրոմ ունի մերանունով ու գոչվի մանոցայն գլենդերի մեջը, հայության գծարայի։ Ես սի ես կուզեմ էրթա Հայաստան, հոն ուզած է թբրոց և ասկային հարցեր ուղծ է,
Հիմա ունենք դպրոց, ավանի մեջ 980 աչակերտ ունի, բարդադրեցի նախարարության, որ արևմտահայերեն սորվի դպրոցի մեջ, քաղաքականության պատմությունը սորվի, որը քաղաքականության պատմությունը հիմնարար է ամեն հայուն ոգինը, մենք ունեցել ենք Հնդկաստան, Լեհաստան, Հունգարիա, Իտալիա, Անգլիա, ուրեմն ծուլված են, Հունգարիա ժամանակ և Լեհաստան քաղաքներ եղած են հայերուն պատկանող, զորավարներ ունեցել, ուր են նանոց ժանակները, հետևորդները, անիացած են, կարևորը ասմը գտքոյադեպե իր հայրենի հողով, ատ հայրենի հողին բիդի գապվիս, եթե ոտար երկիր նույնիս ապրիս, մեկ ոտկտ հայրենիքի մեջ պիդի լա, նպատակը ար է, հայը, Թումանյանը, Չարենցը, Իսահակյանը, երկած են Արարատ և հայրենիք, առանց հողի ասկմը չի կոյադեպեր, ասկմը որպեսի կոյադեպեր, ատ հողադարածքը որ բապենական օրան եղած է, դեր ու դիրական պիտի թարնաս, ունեցվածքիտ մեկ մասը հոմ պիտի հատկացնես, անդեղ եղած սերունդն է, որ դեր կթարնա բապենական հողիտ, և ոչ թե Սփյուռքի մեջ, այո Սփյուռքի մեջ ունեցել ենք, Բաքուի պատմությունը, Թիֆլիսի պատմությունը, Բոլիսի պատմությունը, Փարիզի պատմությունը, բրբտե հայերը լավ քիքի հացած են, հրապարակներ շինած են, դատրոններ շինած են, հայցի վերջո հայրենի ողջ է, ուրեմն որոշեցինք Հայաստան աստատվի և ազգային ծրագիրներ ունի։ Ինչ են ազգային ծրագիրը, հարցեր, լեզվական հարց, հայերս մեկ ազգ ենք, մեկ ժողովուրդ ենք, մեկ հայրենիք ունինք, հայցունինք, երջյուղ աշխարհապար, արևել հայերեն, արևմտահայերեն, վրանալավել ցուրց Աբեղյանը, ապեղանական ուղղափրությունը, հիմա երկու ալով ուղղափրություն ունինք, ինչ է նպատակը, եղած է վարչարարական պատճառներով, արևել հայերենը ստղված է Ռուսաստանի վարչարարության ներքո, արևմտահայերենը հայերենը թուրքիով, բարակտված էր հայությունը, ուրեմն 1951-ին մենք ունեցանք անկախություն, Դեր Պետրոսյանին առաջարկեցինք, որ հայերին երկու ժողովուրդ միացնեն, ինչպես ուղղափրությունը վերադարձնեն հասական ուղղափրության մերժեց, Քոչարյանը մերժեց, Սարգսյանը մերժեց, Պաչինյանը մերժեց, ես կազմակերպեցի հանձնախումբը, հայերքերը, վարձեցի վճարով, որ արևել հայերենը և արևմտ հայերենը հիմք ունենալով քրապարը մերցեցնենք և կազմենք մեկ աշխարհապար։ Հայաստանի մեջ որոշները հակարակվեցան, բայց կորձատրեցինք, հիմա ունինք և համաժողով կազմակերպեցի Երևանի մեջ, հայակետներուն բոլորը հրավիրեցի նույնիսկ նախարարությունը, որ կան թիտողություն ունեն, քննադատել, սխալները մեզի մատնանշել, եթե կա, բայց մեծ մասամբ համաձայնեցան, բայցին ինչու հիմա պետք ենք, մենք ազգային միասնություն ունենք կամ ոչ, ազգինը դարերն են, պաղատրիշ դարերը, ժողովուրդը
հայրենիքը լեզուն գրոնը մշակույթը աս հիմքերու վրա է, որ ազգի միացություն կգացվեն։ Եթե մենք լեզուն միացուրենք, ածությունները մեկը արդեն երտացվելա։ Ուրեմ հրադարագեցին միացնական քրական հայերը, արաբները 310 միլիոն են, 25 երկրներում մեջ կապին, քիդե քանի քրական հարաբերեն ունին, մենք, արաբներ հաճախ խելք ունեցել են, որ մեկ քրական հարաբերեն ունի, ինչու հայերս պիչուն են անում, ինչ է արաբերությունը երկու հայերենին, արաբերություն չի կա, սովորություն է ածել, հին մոլությունները շարունակած են, նույնպես ուղղության մեջ, ապեղանական ուղղությունը անդրամապանական է, օրինակ մտանք, քետ բարը վերցնենք, կկվի քիմ եչ դյուն, բար եթե շնես, մեկը գլա քետակ, մյուսը գլա քիմնական, գլա, ինչպես է որ, ինչպես է որ մեկ բարի մեջը եչը մնա նույնը, եվ որ բար շինես, քետակ, իսկ մյուսը քիդություն, եչը հիմնիում ինչպես կվերածվի, հայերենի քերականության մեջ նման օրենք չկա, ուրեմն ինչ էր արծը, քրափարի մեջ էյո կկրվի, ապեղանական ներ վերածուցի են, ուստի մենք ուզենք վերադառնալ արմատներում, միասնական քրական հայերենը պիտի լա տասական ուղղության։ Բացի մի ներկայացնենք նախարարության, վեճ գնայինք, եթե իրենք ընդունեցան լավ, եթե ոչ հաջորդ վարչալարկի։ Երբ որ նյութը հողային է, հայերս ինչ հարցունիք հողային, Հայաստանը ներկա 29,840 կիլոմետր է, կամ անվանական երկով 162,000 քառակուսի կիլոմետր, ապ մեզի միջազգային օրեն դրված է, և ադոր ունիք մասնագի մուրհագը, որ գգոչվի Ուսենյանի լարվարար վջիր, 104,000 քառակուսի կիլոմետր է, նախահաղակահույցը Ամերիկայի նախահաղակահ ըստորագրած է, և գնքած է Կոնգրեսի գնիքով, ադիկա միջազգային թատարանին տալին, որովհետև Հայաստանի վարչակարգերը չուզեցին, հողային է, հաջորդը Սպիրկ, Հայաստանի համեմատ Հայաստան Սպիրկի հայերում կգոչեն ազգությամբ հայ անց, եթե ազգությամբ հայ է, ինչու համար Հայաստանի քաղաքացիություն չենար, դուք որ Վրաստան կապրիք, ներկա, հայեք կամ ոչ, ես կսեմ հայեք, եթե հայեք Հայաստանի կառավարությունը բարդավոր է, քաղաքացիություն դա, դժվարություններ կհանեն, որպես իրենք պաշտոնի մնա, որովհետև եթե Սպիրկին իրավունք տան քվեարկելու, մեծ մասամբ իրենք պաշտոնին կորցնցնեն, բայց հարցը ասեք, մեր նպատակը իրենք պաշտոնի վայել է, կամ մեր նպատակը ամբողջ հայության ուժը բերել է Հայաստան, երբ որ բոլոր հայերուն ինքնության թուղթը ամեն մարդ հոգով սրտով կգապվի Հայաստանին, իրենց նյութական կարողականությունը կբերեն Հայաստան, Հայաստան 5-6 տարվա մեջ կծարկանա նկատելի օրով, ապ պիտի լա մեր ապագա տեսլականը, այլապես ներկայիս Հայաստանի 3 միլիոն է, 80 միլիոն թուրք կա, 8 միլիոն ադրբեջանցի,
Երկու քնագուզեմ որ Հայաստան անունը վերածվի 10000 քառակուսի կիլոմետրի եւ իրեն հայեր հոնդեղ անվանական երբով մնան եւ ապակա չունենան, բայց ադ հողատարածքը հայերուս փնորանն է, հոն է, որ զարկացած է մարդկային քաղաքագրթությունը, անոր մասնագից եղած է հայը, ըստեղ ծարար հայը, ուստի մեր նպատակը ապակա դեսլականը ապիտիլը, որ Հայաստանի ժողովուրդը բազմացնենք, սպիրք հայերուն Հայաստանի քաղաքացի ջուն դրվի, սպիրքի կարևորականությունը մեծացավ հաստատել Հայաստան, եւ պետք եղած մեր միջազգային իրավական իրավունքները պաշտպանել դարելով միջազգային ընդհատակ։ Ես ասում եմ, եթե մենք կարենան կատարել, Հայաստան կդառնա 136 կամ 8000 քառակուսի կիլոմետր։ Ներկա Հայաստանը իսկական Հայաստանին, որ մեզի խոստացված է, 1/5-րդն է։ Ուրեմն 4/5-րդը բռնակրաված է Ադրբեջանի եւ Թուրքիա կողմը։ Հիմա 85 տարեկան է, մնացած կյանքս ինչ կնամնե, հաջոյա մանկության ամեն դեղ կնամ բդդի, ճաշկերութներ կազմակերպել, բայց ինչ կպետա ասքին իմ արմատներուս, ոչինչ, բայց երբ որ իմ ասքից համար գործունեությունն է, քիտ քիշվին որ բաբի մի է դաթը գուցե հայ փոչ հայերը միացել է, ինչ էր Հովհաննես Թումանյանի նպատակը Հայաստանը, որ 1915-ին գծեր զառնված հայրենիք, զրկված հայրենիք, վերջը գծեր հույսի հայրենիք, լույսի հայրենիք, եւ վերջին մասը գսե իմ նոր հայրենիք, զոր հայրենիք, ուրեմն իր նպատակը ինչ էր, իր կյանքը գուզեր զոհել, որպեսի հայրենիքը դառնա հզոր, ուրեմն ինչ պիտինենք մենք, եթե իրեն կհարթեն, կպատվենք, գիշենք, գրությունները կգարտանք, պիտի գարտանք ատ 2-3-4 օղերը, որ իմաստալից եւ նպատակային, ուրեմն որ ես սպյուրք ապրող հայեր, Հայաստանի դուրս ձեր կյանքի նպատակները մասմը Բիդիլա, եթե գահարկեք Հովհաննես Թումանյանը իր խոսքերը կործատրել է, խոսքը բարձ խոսք է, հայերն ասած պատկանոր գծե, խոսքով փիլավ չէ պինք, բիդի թուն այդպես ես, որ ատ խոսքը կործի վերածվի, ատ կործի վերածվելով է, որ քու կաղապարատ իրականություն կտարվում։ Թումանյանին հիշատակը մենք որպեսի իսկապես հարգենք, իր խոսքերը պետք է իրականություն դարձնեն։ Ասկետի վրա գվերջացնեմ իմ սերիկ պատկամած և ձեզի գիտնուշենք Երևան։ Հայերեն ներսի մեջ աճին օդար բարեր կան, ատ նպատակի համար օդար բարերու վերաբերյալ 8 բարարաններ պատրաստված են Հայաստանի մեջ, 8, 1000 բարենը սկսյալ մինչև 24000 բար օդար, որ ուն հայերեն բարեր ունի, բայց Հայաստանի մեջ ատ օտար բարեր գործած են։
մենք ան 5 տարի առաջ պրոֆեսոր Արտեմ Սարգսյանի հետ որ հայեկել էր միացին աշխատանք ծեցանք պատրաստեցին գացի գա հիմա պատադրեմ ինչու անհարգի այսինքն պետք չեղած տեղը գործածեն հաջախագի հաջախագի օրենք գործածեն ու դարպաները 1800 բար Աչիկադը մեծին Լոսանջելես տպոցներում եւ գազմագերբություններում դարադրեցին Հայաստան որ եկա ծանոթ էի Հրանուշ Հակոբյանին այդ ժամանակ Սպյուրքի նախարարու էր Շատ հավնեցա որով երբեմնի նախոդարբարեր կորզածեր ուրեմն ասի որ գուզեն որ Աչիկա դարածվի տպոցներում եւ նախարարություններում էջ սապ սիրով ասի քանի հատ գուզեք 5000 Ենք ազար դպրատ լվինք, մի չար վարճագարկը բոխվեցավ, նոր վարճագարկ եգավ, երենց է գարվեցած, ենք ծանիկա դուր, ուսումնացիր ենք, վերջրծենք, եթե մույսերու պետ կունիք, թեր մինչ են մա, թեր վիտ որոշ են, եթե պետ կունինք ամբորջ, ուրեմ մենք ինչ կլինք, թպրոցներու Հայաստանի մեջ կդարածենք պաստարներ Վերնակիրն է բաստարին, հայոց լեզուն անաղարտ մահենք։ Եվ աս պարարանները, բաստարները ծրի յորեն թպրոցները պաշխենք։ Յոթը բաստար, ու թերորդնալ Հայաստանի պատմական քարտեզն է։ Գիլիգյայի Մսկոցյան, Արմտյան Հայաստան, որ Ռուսաստանը Թուրքիոդվա Գարցալդան իտիր, այդ մասը, Ներգա Հայաստանը, յոթը Չրչանները, Նախիչևանը, Արձվանշենը, Քարթվանը եւ նույնիսկ այդ ժամանակ 1920-ին, երբ որ League of Nations-ը, այսինքն Միացյալ Ազգերու առաջին հիմնարկությունը, կնկատեր, որ հյուսիսային մասը ուրբացին արցախ չէ ջավախ նույնիսկ ջավախը կնկատեն իրենք վիջելու տարածք այսինքն երկու երկիրները իրենց միտ համացայնին որ ինչ լուծում արնի ուրեմն այդ կարտեզները կդարածենք աննպատակով որ աշակերտությունը որ թարթրոց մտնա սրահի մեջ դեսան աստվյալները Եմ մաքուր հայերեն բարերով հավաքած։ Հրավիրեցանք Լիբանան, Բեյրութ, Քոհար երկախումբ կա, Ադոր դեղու դիրականներ, մեզ հրավիրեց, լավ հրաթարան ունեին, աչքի դանցնեինք, նկատեցի այդ փոքր քույկներ, երկու քույկ։ Ուրեմն, մենք չգարչեցինք, փնչիկ գցել, երկերի ուժավովածում, հեղինակը Հովհաննես Թումանյան։ Էջերը քիչ մտերտադեցի, դեսա գցել, իներորդ ամիս 18-ը, 1945-ին, նվեր ընգեր Թորլակյանի, ով է Թորլակյանը, մեջը կրված էր, երկարանի, գցել որ 1921-ին Միսակ Թորլակյանը գործածպոցո մեջ հուլիս 18-ին գահապեգեր Ադրբեջանի ներքին գործոց նախկին նախարար Բեյբու քար Ջիվանշյուրի։ Այսինքն երևակացե 1949-ին մտավորականը Թորլակյանին որպես երախտագիտություն, որ հայերը չարթող մեգունը սպանեց, Հոխանակ շիշ մկոնյան տարու գամ կինի տարու երկարան ուղուդա, որ Հովհաննես Թումանյանի։ Հաչորդը նկատեցինք նաև, որ կոմիտացի երկարան է, կսեր ծերած դեդր, այսինքն ծերքի դեդր, հայ քելչուկ համերքի, Հեղավորության կոմիտաց վարդապետի, կսե, կոմիտաց վարդապետին,
նպատակը եղած է, որ այս երկարանները անոր գտնեն, այդ գումարը պիտի հատկացվի, որ երջապում կազմում։ Գումդացի երջապումի հանգանալության։ Ուզեցի, որ ազիգա դպի, որ մեծ շիճադակ, թե Գումդացի մեր մեծապում հայ փնիկ երաժշտության վարպետ և մեր մեծապում բանաստեղծում երկարանալ։